պատասխանեցի ձեր հարցը։ Մի հարցը նայեցին, դուք հայկական եւ հայերենական հարաբերությունների անդրադարձակ, բայց նախորդին իսլամական պետությունների համաժողովը շրջագիրը հաստատությունից եւ արտգործնախարարությունը արտադրած ամենայնիվ հետագային ձեռնարկումներ շատ կոնկրետ արմենիան, այսպես ասած արմենիան ադրբեջանցիների վերադարձի մասով կոնկրետ ձեռնարկումներ են եւ հետաքրքիր է այս հաստատությունների գոյությունը։ Ինչքանով է խանգարում հանրության պայմանագրի գործընթացին, հարաբերություններին եւ հարաբերս ինչ ազդեցություն։ Արտգործնախարարության հայտարարությունը կարծում եմ ծանոթ եք, ի հավելում են թույլ տվեք նշել, որ չեմ կարծում, որ մեր հարևան պետության կողմից նման նախաձեռնությունները կառուցողականորեն են ազդում Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացի վերաբերյալ, նաև որպես տեղեկատվություն նշեմ, որ Իսլամական համագործակցության կազմակերպության առանձին անդամ պետությունների հետ այս օրերին քննարկումներ են տեղի ունենում, նրանցից մի մասը հավաստիացնում են, որ այդ փաստաթղթում տեղ գտած այս կամ այն ձևակերպումները չեն համապատասխանում իրենց պաշտոնական դիրքորոշմանը։ Եվս մեկ տեղեկություն կար մամուլում, որ խաղաղության պայմանագիրը հնարավոր է Վաշինգտոնում կամ արաբական միություններում արդյոք նման պայմանավորվածություններ կա կամ խոսակցություններ առասարակական պայմանագրի կնքման հետ կապված։ Դա շատ հեռուն հետագայի հարց է։ Աշխարհում ենթադրում եմ կան հազարավոր, եթե ոչ տասնյակ հազարավոր քաղաքներ, այդ քաղաքներից յուրաքանչյուրում Հայաստանը պատրաստ է կնքել Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման փաստաթուղթը, մեզ համար առաջնային է փաստաթղթի կնքման գործընթացը։ Այս բոլորը ողջունում են խաղաղության պայմանագրի, բոլորը ողջունում են խաղաղության պայմանագրի, որը երկրները այդպես դրական են համարում, բայց որևէ երկիր չկա, որ ազդեցություն ունենա եւ կարողանա նպաստել գործիքական միջնորդներ։ Միգուցե փոխեք մարտավարությունը եւ ընդունեք, որ երկկողմանի բանակցությունները այդքան էլ արդյունք չեն տալիս, միգուցե միջնորդի դերակատարումը նպաստել, որպեսզի իսկապես պայմանագիրը կնքվեր կամ որևէ դրական արդյունք ուներ հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Ձեր հարցը կարելի է մեկնաբանել որպես ռետորական հարց, որովհետև այս տարիների ընթացքում եղել են մի շարք միջնորդությունների փորձեր, դրանց արդյունավետությանը թույլ տվեք այս բանը չգնահատել, այնուամենայնիվ Հարավային Կովկասում կայունությամբ եւ խաղաղությամբ հետաքրքրված մեր բոլոր գործընկերների հետ մենք շարունակում ենք պահել կապը, իրենց տեղեկացնել ընթացիկ գործընթացների մասին, հույս ունենալով, որ իրենք դրականորեն կարող են ազդել գործընթացի վրա։ Ես չեմ կարող մեկնաբանել այլ պետությունների հնարավորությունները եւ լծակները։ Հայ-ադրբեջանական գործընթացում Բաքուն դեռևս շարունակում է պնդել իր այդ նախապայմանները եւ process-ը դեռ այդ կետում է։ Այս պահին նոր դիրքորոշումներ կողմեր չեն արտահայտել։ Իսկ դուք ակնկալիք ունեք, որ Թուրքիա այցից հետո հնարավոր է օրինակ կամ քննարկվել է, որ օրինակ Թուրքիան նպաստի, որ Ադրբեջանը փորձի դիրքորոշումը փոխել կամ ստանձնի այդ միջնորդությունը կամ նրան կառուցողական դաշտ բերելու դերակատարումը։ Ես կարծում եմ թուրքական կողմը առնվազն վերջին 1 տարվա ընթացքում հանրային բավականին դրական ազդակներ է տվել երկու կողմերին, այսինքն Հայաստանին եւ Ադրբեջանին, որ իրենք շահագրգռված են, որպեսզի երկու կողմերի միջև հարաբերություններ կարգավորվեն եւ համապատասխան փաստաթուղթը կնքվի։ Իսկ ակնկալում եք, որ ավելին անի Թուրքիան։ Պատասխանեցի ձեր հարցին բավարար կերպով։